Բարև ընկերներ, բարև։ Այս կեսօր եկել եմ Էջմիածին։ Ինչ որ բաներ մը լսեցի, բայց բարեբախտաբար ճիշտ չեն։ Ոս արդեն ներս մտել եմ Էջմիածինի, բան, ոնց տեսնեք, որ մայր մուտքը եւ ահա մայր տաճարը։ Եթե չեք եկած հոս, վաղուց բան, բավական աշխատանքներ տարված են հոս Էջմիածին, նորոգություններ, մաքրած են ահագին բաներ եւ կարգի բերած են, եւ սա շատ-շատ կա դուրսի մասերը, դա ահագին աշխատանք կա պետք է տարվի, բայց հատի հիմա երրորդական է անշուշտ։ Տեսեք մայր տաճարը, գիշեմ, երբ որ նոր եկած էի Հայաստան, աս մայր տաճարը ահագին նորոգություններ կնային եւ ինչ որ 3 տարի ինչ այդպես բան մը տևեց մինչեւ աս նորոգեն։ Կարծեմ տարի մի եղավ, որ բացած են մայր տաճարը։ Տեսնեք, աս հաստե բոլոր շատ վատ վիճակի մեջ էր, շտկեր են ահագին։ Ինչպես կսեմ, մատի հիմա ոչ թե երկրորդական, այլ երրորդական հարցեր են եւ ներկա վիճակը շատ ծանր։ Հուսամ մեր ժողովուրդը տեսնե շարունակ, որ ինչ է պատահում աս երկրին, բոլորովին տականքներու ձեռք է գտնվում, որոնք Արցախը անցնել են, բանակը քանդել են, ներքին բանակը ստեղծել են, հերոսները պատմության էջերին հանում են, ասում են հայոց պատմություն գոյություն չունի, ցեղասպանություն կուրանան, Հայ դատ կուրանան, արցախցին թուրք է կսեն, սփյուռքահային չեմ գիտեր ինչ, եւ ասպես կարծես թե աս իշխանությունները թալաթի սուլթաններուն պես գացին արել են եւ հայոց պատմությունը, Հայաստանը, հայ ժողովուրդը կգացնարեն եւ ադի նորություն մը չէ, անկեղծ ասած։ Մեր ժողովրդի մեջ որքան Թրոներ, Նժդեհներ, Թեհլիրյաններ, Գևորգ Չավուշներ, Քրիստափոր Միքայելյաններ կան, նույնքան ալ դավաճաններ կան, եթե ավելի չասենք։ Եվ ինձի բանը ապշեցնող բանը այս ժողովրդի անտարբերությունն է, որ մատմը ինչպես ինքզինքը հայ կգոչէ եւ անտարբեր կնալալ իր ազգու հայրենիքով, թե ինչ է պատահում, իրենց ավելի հետաքրքրված են օթոյով, քան թե իրենց արժանապատվությամբ։ Անցյալ օրը մեկը կպատմեր, որ ինձի, որ սխտոր եկած էր ճաշարանս, որ հոնդեղը ինչ որ փաստաբանի օգնական է, կամ փաստաբան է, կամ կառավարության մեջ կաշխատի, որ ինչպես Հայաստանեն մարդիկ կու գան եւ Մեքսիկո եւ այլն, եւ ոնտեն Ամերիկա կմտնան կամ ուրիշ ձևերով, եւ երբ որ իրենց կհարցնեն, որ ան ինչու Հայաստանը ձգել ես հոս եկած, եւ իրենք կսեն, պատասխանն ինան է, որ իրենք կհայտարարեն, կսեն, որ իրենք միասիրական են եւ Հայաստանի մեջ կհալածվին։ Կրնաք երևակայել ժողովուրդ, որ հայ երիտասարդ մը, հայ մարդ մը ինքզինքը կներկայացնե որպես միասիրական, որ Հայաստանեն փախուստ տա եւ լքե Հայաստանը եւ Լոս Անջելես երթա։ Ինքզինքը կներկայացնե որպես միասիրական։ Վաու։ Այդպեսի ժողովուրդ մը եղել ենք մենք։ Ես լայն է, գիտեք ինչ կնե, այդ բոլոր մարդիկը, որ իրենք կհրապարակեն, կհայտարարեն իրենց որպես միասիրականներ, այդ բոլորին նկարները կհրապարակեի եւ կասեի, ահա, հայ ժողովուրդ, ահա քո գետերդ, ահա քո միասիրականներդ, որ Հայաստան լքելու համար իրենք իրենք կներկայացնեն որպես գետ։ Եւ ադի ինչ բան, ինչ ամոթ, որ մենք դաստիարակված ենք ազգ ու հայրենիք սիրելու, ազգ ու հայրենիքի ծառայելու, զոհվելու ասողին համար, եւ ուրիշներ իրենք իրենք կներկայացնեն որպես գետ, որպես միասիրական, որ լքեն Հայաստանը եւ Լոս Անջելես երթան եւ Լոս Անջելեսը ունեն ինչ որ գնեն անշուշտ։ Ամոթ, ամոթ, այդպես է ասում եղած ենք մենք։ Հուսամ մեր ժողովուրդը անտնա եւ գիտնա հիմա ցեղասպանությունեն ետ, Արցախեն ետ, Հայ դատեն ետ, ժողովուրդ կիսել է ետ, Երկիրը թանալերի հետ, ահա, կարգ եկաւ Էջմիածինին։ Ահա, հիմա քու Էջմիածինդ գրաւելու Նիկոլը ինչ որ իրեն շուներէն մէկը կ'ուզէ Էջմիածինի բան բերել, Էջմիածին կաթողիկոս նշել, որ Էջմիածին անա տիրապետը, ինչպես բոլորիս կիսերը եւ մարդիկ կան դժբախտաբար մեր շրջանակի մեջ, հայրենասեր շրջանակի մեջ, այսինքն, որոնք կ'ըսեն, որ այլեւս ինչ է, վերջացած է, ասե, անե, ամոթ իրենց, ամոթ։ Եւ որ հայրենասեր դաստիարակված տղաներ, մարդեր, կիներ այդպեսի բան կ'ըսեն, իրենց ամոթն է, ամոթ իրենց։ Հայրենասեր մարդը երբեք, երբեք իր հայրենիքը, իր արժեքները չի լքեր, երբեք, եւ չի խոնարհի դավաճանի մը առջեւ։ Դավաճանի մը առջեւ, որ թուրքի առջեւ խոնարհեր է։ Ուրեմն այդ մարդու իր այդպեսի ասողները, որոնք իրենք զիրենք հայրենասեր կ'ըսեն, այլեւս է, ինչ պիտի ըլլայ, ասպես է, ասպես է, բան մը չենք կրնար փոխել, ասան։ Ուրեմն անոնք երբեք իրական հայրենասեր չեն, երբեք չեն դաստիարակված, երբեք չեն ունեցած հայրենասեր, հայրենասերություն, արժանապատվություն եւ բան են, եւ որ դժվար օրերին կու գայ, իրենք ա կ'ընեն ան ինչ որ Յուդան ըրած է ասկէ 2000 տարի առաջ, ըրած են, կ'ընեն ան ինչ որ դավաճան Դավոն ըրած է 100 ինչ չեմ գիտեր քանի տարի առաջ, եւ իրենք հիմա նոյնը կ'ընեն։ Ուրեմն ես փառք ու պատիւ կ'ըսեմ այդ հայ երիտասարդներուն, հայ մարդկանց, հայ կիներուն, որոնք երբեք, երբեք, երբեք չեն խոնարհիր թշնամու առջեւ, նամանաւանդ ներքին թշնամու առջեւ։ Եւ մենք պիտի պաշտպանենք ամեն գնով մեր արժանապատվությունը ստրուկի, խեղճի, դավաճանի կյանք մը չի պիտի ապրենք ծունկի եկած թուրքին առջեւ կամ թրքանման մարդկանց առջեւ, որոնք հայերէն կը խօսին դժբախտաբար։ Ահա ասոր, եկէք Էջմիածին, տեսէք ձեր սուրբ վայրը։ Եւ անկեղծ ասած մէկ բան ասեմ, գիտեք ինչ, որ մարդիկ կ'ըսեն, «Օ, կաթողիկոս 40-50 տարի առաջ ասէ արել, չեմ գիտեր ինչ, սիրած ունեցեր է»։ Ես գիտեք, ես ինչ կ'ասեմ անկեղծ ասած։ Ես կ'ըսեմ, երանի կաթողիկոսը 50 տարի, տեսեք, աս ինչ որ 2000 տարի եղաւ, չէ՞։ Չէ, 1700 տարի ինչ, ասպես, ասի, ասպես է սրբավայրն է մեր ազգին ու մեր հայրենիքին։ Ասոր պատճառով է մենք հայ մնացեր ենք, եւ ասոր պատճառով է, մեր կրօնքի պատճառով, մեր արժեքներու պատճառով, մեր հայրենասիրության պատճառով, որ հայ պիտի մնանք։ Փառք ու պատիւ անոնց, որոնք կ'ըմբռնեն այդ արժեքները։ Հաջողություն, հայրենասեր ընկերուհիներ, ընկերներ, ճակատնիդ կհամբուրեմ, մնացածդ կարեւոր չէ։